Սովորաբար նայում ենք Facebook-ում տարբեր նախարարությունների, մարզպետարանների, չգիտեմ, քաղաքապետարանի Երևանի վերջի 30 տարին երբևէ չի եղել։ Առաջի անգամ 20 տարվա ընենց են ասում, ոնց որ Նայիրիտ գործարան են ստեղծել ժամանակին, հա, լավ է փակվեց։ Ոնց որ ատոմական են բացել, օդանավական են ստեղծել, ոնց որ չգիտեմ, պարի պետական են հիմնադրել կամ օպերայի բալետ։ Այդ էս մարդիկ այդ ժամանակ, այդ մարդիկ, երբ որ այս երկիրը ստեղծել են, այդ պողոտաներն են բացել, այդ գործարանները հարյուրավոր, չգիտեմ, մշակութային օջախները, համոզված եմ, երբեք որևէ թերթում, որ դուք բացեք արխիվը նայեք, տենց մեծամիտ խոսույթ երբևէ չի եղել։ Հասկանում եք, ոչ մեկ չի ասել 36, ասենք նույն այդ բուսաբանական այգին երբ որ հիմնել են, ոչ մեկ չի կանգնել թերթերում, ասել առաջի անգամ հայ ժողովրդի համար։ Մարդիկ իրենց գլուխը կա խանում են։ Եվ նայում ես մի հատ հասարակ մարզպետա, քաղաքապետա միտեղ, չգիտեմ, համայնքապետա իր Facebook-ում էջում ա գրել, այսօր աշխատանքային այցով գնացի ես ինչ գյուղ, ոնց է ձեռ առնեն մարդուն։ Մարզպետը իր գործով գնացել է մի հատ ինչ որ քաղաք, այսօր աշխատանքային այցով, այսպես բաներ կա, որ պետք է դուք բոլորս մենք եւ լրագրողներ եւ ընդհանրապես քաղաքացիական հասարակությունը ուշադրություն դարձնե։